Տպավորություն կա, որ Ադրբեջանի ղեկավարությունը մի տեսակ սպասում էր, որ սենց մի բան լինի, հա, որտեղ մի կողմից այդ ինքնաթիռից հետո նրանք արդեն Ռուսաստանի հանդեպ իրենց վերաբերմունքը փոխվել էր, ու մյուս կողմից էլ նրանք տեսնում են, որ Ռուսաստանը թուլանում է մեր տարածաշրջանում, հա, Սիրիայում Ռուսաստանը ոչ մի բան չկարողացավ անել, Իրանի պարագայում Ռուսաստանը չուզեցավ կամ չկարողացավ ոչ մի բան անել, դե Հայաստանի մասին չենք խոսում, եւ այստեղ Ադրբեջանը հասկանում է, որ կարիք չկա Ռուսաստանի, այսպես ասած, հա, այն վերաբերմունքը, որ նրանք ունեին Ռուսաստանի հանդեպ, այլևս կարելի է չունենալ։ Եվ կարելի է Ռուսաստանի որոշ հարցերում գցել, կներեք ոչ գրական բառի համար, մասնավորապես ես ենթադրում եմ, որ, նու, ասենք դա շատերն են ասում դրա մասին, հա, ես համաձայն եմ այդ տեսակետին, որ Արցախի 2023 թվականի իրադարձություններից հետո Ռուսաստանը ակնկալում էր Ադրբեջանից ինչ-որ բաներ, հա, խաղաղապահների, ասած, լռության դիմաց, հա, եւ Ադրբեջանը իհարկե շահագրգռված է նրանով, որ ոչ մի բան չտա Ռուսաստանին, հա, եւ այս իմաստով սա լավ առիթ էր Ադրբեջանի համար նաեւ այդ չեղարկել այդ բոլոր պայմանավորվածությունները։